բոլորս մահկանացու էակներ ենք, և բոլորիս հուզում եմ մի հարց, թե ինչ կա մահից հետո։ Ոմանք մտածում են, որ միայն ներկակյանքն է տրված իրենց, և դրանից հետո ոչինչ էլ չկա, ընդամենը հավիտենական խավար, և նման մարդիկ ապրում են այնպես, ինչպես իրենց է դուր գալիս։ Ոմանք մտածում են, որ մահից հետո իրենք նորից ծնվում են երկրի վրա, ուղակի մեկ այլ տեսքով։ Իսկ ոմանք էլ հավատում են, որ գոյություն ունի դժողք և դրախտ, և երբ մարդը մահանում է, նրա անմահ հոգին կամ հավիտյան տանջվում է դժողքի կրակներում, կամ էլ հավիտյան սավառնում դրախտային երկնքում։ Բայց եկեք տեսնենք, թե ինչ է ասում Աստվածաշունչը մահից հետո մարդու վիճակի մասին։ Մի գուցե իրականությունը մեկ այլ բան է, որի մասին շատ քչերն են մտածում։ Նախ եկեք տեսնենք, թե ինչից է կազմված մարդը։ Արդյոք նա իր ներսում ունի թափանցիկ, ոչ նյութական միևություն, որին շատերը անվանում են հոգի, այն գտնվում է մարդու խորքում, և մարդը մահանում է, այն վերջապես ազատվում է կաղապարից և առանձին ապրում հավիտյան, թե մարդը իրականում այն է, ինչ կա, նա մի էակ է, բանականությամբ, զգացմունքներով, նյութական մարմնով և ոչ մի առանձին էություն էլ չկա նրա ներսում։ Դրա համար անդրադառնանք արարչագործության 6-րդ օրվան և տեսնենք, թե ինչպիսին ստեղծեց Աստված մարդուն։ Եվ Տեր Աստված հողի փոշուց շինեց մարդուն, և նրա ռնգացը մեջ կենդանության շունչ փչեց, և մարդը կենդանի հոգի եղավ։ Ծննդոց 2-րդ գլուխ 7-րդ համար։ Աստված մարդուն ստեղծեց հողից։ Նա ուներ ուղեղ, սիրտ և արյուն իր երակներում, որոնք պատրաստ էին գործելու Աստծո ընդամենը մեկ հրահանգով։ Այնուհետև Աստված կենդանության շունչ փչեց նրա քթանցքների մեջ։ Ինչ է նշանակում կենդանության շունչ։ Դա թթվասնի կենարար հոսք է, որը մարդիկ շնչում են իրենց քթանցքներով։ Պարզապես ամենասկզբում Աստված ինքը փչեց կենդանության շունչը, դրանով իսկ ցույց տալով, որ նա է մարդուն կյանք տվողը, և առանց նրա մարդը չի կարող գոյություն ունենալ։ Եվ երբ թթվածինը մտնում է մարդու մեջ, արյունը սկսում է հագենալ թթվածնով, կենդանանալ, սկսում է շրջանառության մեջ մտնել, մատակարարել բոլոր կենսարար օրգանները, և արդյունքում մարդը դառնում է կենդանի հոգի։ Հետևաբար, Աստված մարդուն ստեղծելիս որևէ այլ ոչ նյութական, առանձին տրամաբանող, հավիտենական ինչ-որ էություն, որին շատերը անվանում են հոգի, չի դրել նրա մեջ։ Ընդհակառակը, մենք տեսնում ենք, որ մարդը հողանյութ շինվածքի և շնչի միաձուլման արդյունքում նոր դառնում է կենդանի հոգի։ Այսինքն, այստեղ հոգին իր մեջ ներառում է մարդու ամբողջ էությունը, նրա ֆիզիկական, հոգեբանական, զգացմունքային, տրամաբանական կողմերը։ Պարզապես այսօր մարդիկ հոգի բառի տակ ընդհանրապես մեկ այլ բան են պատկերացնում, որը ի սկզբանե այդպես չէր։ Մարդու էության մաթեմատիկական պատկերը հետևյալն է. հողի փոշի գումարած կենդանության շունչ հավասար է կենդանի հոգի։ Եբրայերեն բնագրում շունչ բառը հիմնականում նկարագրվում է եբրայերեն ռուախ բառով, որը թարգմանաբար նշանակում է շունչ, քամի, ինչպես նաև բնութագրում է Սուրբ Հոգուն։ Աստվածաշնչի հայերեն թարգմանության մեջ ռուախ բառը շատ տեղերում թարգմանված է հոգի, որը շփոթության մեջ է գցում ընթերցողներին։ Հին հունարենում ռուախ բառին համապատասխանում է պնևմա բառը, որը նույնպես թարգմանվում է շունչ, քամի, Սուրբ Հոգի։ Աստված շնչի միջոցով մեզ տալիս է ֆիզիկական կյանք, իսկ Սուրբ Հոգու միջոցով հոգևոր կյանք։ Երբ նա վերցնում է շունչը, տեղի է ունենում ֆիզիկական մահ, իսկ երբ վերցնում է Սուրբ Հոգին, հոգևոր մահ։ Այսպիսով, մեջբերելով Աստվածաշնչյան համարներ, մենք նաև կանրադառնանք եբրայերեն և հունարեն բնագրերին, որպեսի ավելի պարզ դառնա, թե կոնկրետ որ բառն է այդտեղ օգտագործված և ինչ իմաստ ունի այն։ Հոգի բառը բնութագրելու համար եբրայերեն բնագրում օգտագործվում է նեֆեշ բառը, իսկ հունարենում ψυχե բառը, որոնք թարգմանաբար նշանակում են անձ, էակ, մարդ, կյանք, բանականություն։ Հայերեն խոսքի մեջ մենք հաճախ ենք օգտագործում հոգի բառի իրական իմաստը, երբ օրինակ ասում ենք
իմ ընտանիքում կա 5 հոգի։ Մենք նկատի ունենք, որ մեր ընտանիքում կա 5 մարդ, ովքեր ունեն և ֆիզիկական մարմին, և հոգևոր ներաշխար, այլ ոչ թե 5 ոչ նյութական օդում սավառնող երևույթներ։ Զինվելով այս տեղեկատվությամբ, այժմ եկեք տեսնենք, թե ինչ է մահը։ Մահը ստեղծագործության հակառակն է, և նրա մաթեմատիկական պատկերը կարող ենք ներկայացնել հետևյալ կերպ. կենթանի հոգի հանած կենթանության շունչ հավասար է հողի փոշի։ Եվ հողը ետ է դառնում երկրին, ինչպես որ էր, և հոգին ետ է դառնում Աստծո մոտ, որ տվել էր։ Ժողովող 12 գլուխ 7 համար, Նոր թարգմանություն։ Ինչպես պարզեցինք, ստեղծագործության ժամանակ Աստված մարդուն տվել էր շունչ, և այստեղ հոգի բառի փոխարեն եբրայերենում գրված է ռուախ բառը, որը նույնպես պարզեցինք, որ նշանակում է շունչ։ Խոսքի մեջ մարդիկ օգտագործում են վերջին շունչ արտահայտությունը, և երբ մարդ մահանում է, նա իսկապես վերջին շունչն է դուրս փչում իր քթանցքներից, և դրանից հետո դադարում է կենթանի հոգի լինել։ Մարդու մեջ ամեն ինչ դադարեցնում է իր գործնեությունը, և ժամանակի ընթացքում քայքայվելով նա դառնում է հողի փոշի։ Աստվածաշունչը մեզ սովորեցնում է, որ մարդը մեկ ամբողջական էակ է։ Մարդու երկու մասից բաղկացած լինելու գաղափարը իհայտ եկավ հունական փիլիսոփայությունից, ովքեր առաջինը սկսեցին սովորեցնել, որ մարդը բաղկացած է հոգուց և արտաքին կաղապարից, այսինքն նյութական մասից։ Նրանք ասում էին, որ արտաքին մարմինը կարևոր չէ, այդ պատճառով էլ նրա հետ կարող ես վարվել այնպես, ինչպես ցանկանում ես։ Կարևոր է ներքին հոգին, որը անհամբեր սպասում է կաղապարից ազատվելուն։ Նման գաղափարախոսությունը տարածվել է նաև ներկա, քրիստոնեական և ոչ քրիստոնեական աշխարում։ Այդ պատճառով էլ այսօր շատերը իրենց մարմինների հետ վարվում են այնպես, ինչպես ցանկանում են, անում են ինչ ուզում են և նույնիսկ արագացնում են իրենց մահը, որպեսի իրենց ներսում բնակվող հոգին ազատվի և ազատ ապրի։ Այսպիսով մենք պարզեցինք, որ մարդը կազմված է հողու փոշուց և կենթանության շնչից, որի ամբողջականությունն էլ կոչվում է կենթանի հոգի էակ։ Ոչ մի այլ, ոչ նյութական, առանձին, հավիտենական գոյություն ունեցող էության մասին Աստվածաշունչը չի խոսում, դա պարզապես սուտ է։ Հիմա եկեք տեսնենք, թե ինչ է տեղի ունենում մահից հետո, ինչ է ասում Աստվածաշունչը այդ մասին։ Արդյոք մահից հետո մարդը դեռևս շարունակում է գոյություն ունենալ մեկ այլ վայրում, շարունակում է մտածել, սիրել, աշխատել, մի խոսքով ապրել, թե որոշ ժամանակ դադարում է նրա գոյությունը։ Մի հուսակ իշխաններին, մարդի որդիին, որի մոտ փրկություն չկա, նրա հոգին դուրս կգա, նա դեպի իր հողը կդառնա, նույն օրը կկորչեն նրա խորհուրդները։ Սաղմոս 146 գլուխ 3-րդ և 4-րդ համարները։ Նորից տեսնում ենք մահվան ընթացք։ Հայերենում հոգի է գրված, բայց եբրայերեն ռուախ բառն է, և պետք է թարգմանել որպես շունչ։ Շունչը դուրս է գալիս մարդուց, նա մահանում է, և հենց այդ պահին նա դադարում է մտածել, նա չունի գիտակցություն։ Ամեն ինչ, որ ձեռքդ գտնի անելու, ուժովը տարա, որ գործ, խորուրդ, գիտություն և իմաստություն չկա մյուս աշխարում, ուր որ դու պիտի գնաս, ժողովող 9-րդ գլուխ 10 համար։ Աստծո խոսքը պարզ ասում է, որ մյուս աշխարում, այսինքն մահի մեջ, մարդը չի կարող ոչ գործ անել, ոչ մտածել, ոչ սովորել, ամեն բան պետք է հասցնի անել կենթանի ժամանակ։ Ոչ թե մեռելները կօրհնեն տիրոջը, ոչ էլ լռության մեջ իշնողները, բայց մենք պիտի օրհնենք տիրոջը։ Սաղմոս 115 գլուխ 17 և 18 համարներ։ Այն թյուր պատկերացումը, որ արդար մարդիկ մահից հետո անմիջապես երկինք են գնում և այնտեղ փառաբանում են Աստծուն, չի համապատասխանում Աստվածաշնչին։ Մահը մարդուն անգիտակից է դարձնում, և մահացածը չի կարող փառաբանել Աստծուն։ Սաղմոսերգուն ասում է, որ կենթանի էակները պետք է օրհնեն Աստծուն։ Այնպես էլ մարդը պառկում է և վեր չի կենում, մինչև երկինքն էլ չլինի, վեր չեն կենա,
և իրենց քնից չեն զարթնի։ Հոբ 14 գլուխ 12 համար։ Մահը աստվածաշնչում 54 անգամ համեմատվում է քնի հետ, քանի որ ինչպես քնած մարդը, այնպես էլ մահացած մարդը ոչինչ չեն գիտակցում։ Կարևոր չէ, թե որքան ժամանակ է անցնում, միևնույն է, քնած մարդու համար այն տևում է մի ակնթարթ։ Մահացածների համար նույնպես կարևոր չէ, 6000 տարի առաջ են մահացել, թե մի քանի օր առաջ։ Միևնույն է, այն տևելու է մեկ ակնթարթ, մինչև նրանց հարություն առնելը։ Իսկ երբ է մարդը զարթնելու այդ մահվան քնից, որովհետև ժամանակ կգա, որ ամենքը, որ գերեզմաններում են, նրա ձայնը կլսեն, և դուրս կգան նրանք, որ բարի են գործել դեպի կյանքի հարություն, և նրանք, որ չար են արել դեպի դատաստանի հարություն։ Հովանես 5-րդ գլուխ 28 և 29 համարներ։ Աստվածաշունչը հստակ ասում է մեզ, որ մինչև Հիսուս Քրիստոսի երկրորդ գալուստը, բոլորը անխտիր գտնվելու են գերեզմաններում, անգիտակից վիճակում, այլ ոչ թե մեկ այլ վայրում գիտակից վիճակում։ Այսպիսով, մինչև այս պահը մենք պարզեցինք, որ անմիջապես մահից հետո կյանք չկա։ Մարդու շունչը դուրս է գալիս, նա դառնում է փոշի և որոշ ժամանակ մնում անգիտակից վիճակում։ Սակայն շատ անհանգստացնող հարցեր կան, որոնց պատասխանները մենք դեռևս չստացանք։ Օրինակ, ինչ են իրենցից ներկայացնում դժոխքը և դրախտը, որտեղ, ըստ ավանդական պատկերացման, անմիջապես մահից հետո հայտնվում են մարդիկ իրենց կատարած գործերի համաձայն, որտեղից է եկել հոգու ոչ նյութական, առանձին և անմահ գոյություն ունենալու գաղափարը, ովքեր են ոգեհարցության ժամանակ շփման մեջ մտնում կենդանի մարդկանց հետ, միթե մահացածների հոգիները չեն։ Իսկ ինչ կասենք այն փաստի մասին, որ շատերը կլինիկական մահ ապրելով, ըստ իրենց խոսքերի, գնացել են ինչ-որ դրախտային կամ դժոխային աշխարհ և նորից հետ վերադարձել։ Ահա սրանք շատ կարևոր հարցեր են այս թեմայի լիարժեք պատկերացման համար։ Անդրադառնանք այս հարցերին հերթականությամբ։ Եբրայերեն բնագրում դժոխ բառը եբրայերեն շեոլն է, որը թարգմանաբար նշանակում է գերեզման։ Հին կտակարանում շեոլ բառին դուք կարող եք հանդիպել 31 անգամ։ Եվ ոչ մի դեպքում այն չի նկարագրում մի վայր, որտեղ մահացածները հավիտյան տանջվում են կրակի մեջ։ Այն ունի միայն գերեզման իմաստը, ուր մահից հետո գնում են բոլորը դառնալով հողի փոշի, անկախ այն բանից արդար են, թե չարագործ։ Սաղմոսերգուն Հիսուս Քրիստոսի մասին խոսելիս ասում է. «Որովհետև իմ անձը չես թողի գերեզմանում, և քո սրբին ապականություն տեսնել չես տա»։ Սաղմոս 16 գլուխ 10 համար։ Այստեղ գերեզման բառի փոխարեն եբրայերենում օգտագործվում է շեոլ բառը, որը դժոխք բառի եբրայերեն տարբերակն է։ Բացի այդ, հայերեն աստվածաշնչում գերեզման բառի վրա կա նշան, և ներքևում այդ նշանին համապատասխան բացատրության մեջ գրված է դժոխք։ Այս և այլ բազմաթիվ համարներից մենք բացահայտում ենք, որ արդարները նույնպես գնում են դժոխք, քանի որ դժոխքը գերեզմանն է։ Մասնավորապես վերը նշված համարը մեզ ասում է, որ Աստված Հիսուս Քրիստոսին նրա մահից հետո չի թողնի գերեզմանում, որ փոշի դառնա, այլ այնտեղից կհանի, այսինքն շուտ հարություն կտա, և իսկապես դերագործվում է Քրիստոսի կյանքում։ Նա մահանում է խաչի վրա և 3 օր մնում գերեզմանում կամ դժոխքում, բայց 3 օրից հետո հարություն է առնում և դուրս գալիս գերեզմանից։ Սաղմոսերգուն, ով դժոխքի մասին ճիշտ պատկերացում ուներ, ասում է. «Ով է այն մարդը, որ ապրի և մահ չտեսնի, և իր անձը դժոխքի ձեռից փրկի»։ Սաղմոս 89 գլուխ 48 համար։ Այս համարը առավել ևս հաստատում է այն փաստը, որ դժոխքը հասարակ գերեզմանն է, և որ բոլոր մարդիկ, անկախ նրանից արդար են թե չար, մի օր մահանում են և հայտնվում դժոխքում, այսինքն գերեզմանում։ Նոր կտակարանի հունարեն բնագրում դժոխ բառի փոխարեն օգտագործվում է հադես բառը, որը նույնպես թարգմանաբար նշանակում է գերեզման։ Նոր կտակարանում հադես բառը օգտագործվում է 10 անգամ, և ոչ մի դեպքում չի նշանակում գետնի տակ վառվող մի վայր, որտեղ հավիտյան տանջվում են անարդարները,
այն դարձյալ նշանակում է գերեզման։ Նոր կտակարանում կրակի լիճը նկարագրելու համար հունարեն բնագրում օգտագործվում է մեկ այլ բառ՝ գեենա, որը դժոխքի հետ ոչ մի առնչություն չունի։ Իհարկե, սա առանձին թեմա է, բայց համառոտ ասենք, որ գեենա բառը նոր կտակարանում օգտագործվում է 12 անգամ, եւ այն միշտ նկարագրում է մի պահ, մի ժամանակավոր հատված Քրիստոսի երկրորդ գալուստից հետո, երբ ամբողջ երկիրը Քրիստոսի փառքից կվերածվի վառվող մի հալոցքի, որտեղ կպատժվեն եւ մեկընդմիշտ կմահանան անարդարները, ովքեր վերջնականապես չընդունեցին Քրիստոսին որպես իրենց փրկիչ։ Նկատենք, որ այդ ժամանակ դժոխքը եւ մահը նույնպես գծվում են այդ կրակե լճի մեջ, եւ այլևս մահ ու գերեզման չի լինում։ Եվ մահը եւ դժոխքը իրենց մեջի մեռելները տվին եւ ամեն մեկը իրենց գործերի համեմատ դատվեցին։ Մահը եւ դժոխքը գծվեցին կրակի լճի մեջ, սա երկրորդ մահն է։ Հայտնություն 20-րդ գլուխ 13 եւ 14 համարներ։ Եթե դժոխքը, ինչին հավատում են համարյա բոլոր քրիստոնյաները, ըստ ավանդական պատկերացման համարվում է անարդարներին հավիտյան տանջելու մի կրակե վայր, ապա ինչպես է վերջում այն գծվում մեկ այլ վառվող վայր եւ վերանում։ Սա պարզապես անհեթեթություն է եւ չի համապատասխանում Աստվածաշնչին։ Վերը նշված համարը պարզ ասում է մեզ, որ բոլոր մահացածները գտնվում են դժոխքում, այսինքն գերեզմանում, եւ վերջում բոլոր մահացածները դուրս են գալու այնտեղից, ոմանք դեպի կյանքի հարություն, իսկ ոմանք դեպի մահվան հարություն։ Դրանից հետո դժոխքը գծվում է գեհենի, այսինքն կրակե լճի մեջ, եւ այլևս չի լինում։ Անարդարները նույնպես գծվում են կրակե լճի մեջ եւ այլևս գոյություն չեն ունենում։ Վերը նշված համարը այդ իրադարձությունը անվանում է երկրորդ մահ, քանի որ նրանք արդեն մեկ անգամ մահացել էին եւ անգիտակից վիճակում մնում էին գերեզմաններում, բայց այս անգամ վերջնական մահանում են գեհենի մեջ։ Այսպիսով մենք շատ հասկանալի ձևով Աստվածաշնչից մեզ համար պարզեցինք, որ դժոխքը հասարակ գերեզմանն է, եւ որ ավանդական պատկերացումը դժոխքի մասին հանդիսանում է մարդկային հորինվածք եւ սուտ։ Դժոխքի մասին նման անհեթեթ գաղափար քրիստոնեական հավատքի մեջ մտցրել են որոշակի մարդիկ Քրիստոսից եւ առաքյալներից հետո։ Իս դրախտը այն վայրն է, որտեղ Քրիստոսի գալուստից հետո հավիտյան ապրելու են բոլոր արդարները։ Եկեք անցնենք մյուս հարցին եւ տեսնենք, թե որտեղից է հոգի բարի այն պատկերացումը, որ այն մարդուց առանձին, ոչ նյութական, տրամաբանող մի էություն է եւ անմահ։ Մենք թեմայի սկզբում արդեն պարզեցինք, որ Աստվածաշնչում նման գաղափար չկա, եւ հոգին մարդու ֆիզիկական, բանական եւ զգացմունքային ամբողջականությունն է։ Սկզբում մարդուն արարելուց հետո Աստված նրանց ասաց, որ եթե անհնազանդ լինեն եւ օգտվեն չարի եւ բարու գիտության ծառի պտղից, ապա մահով կմահանան։ Բայց բարիի եւ չարի գիտության ծառից մի ուտիր, որովհետև նրանից կերած օրդ մահով պիտի մեռնես։ Ծննդոց 2-րդ գլուխ 17 համար։ Այս համարում երկու անգամ կողք-կողքի օգտագործվում է մահանալ բառը։ Աստված դրանով իսկ առաջին մարդկանց ուզում էր փոխանցել, որ մեղ գործելու դեպքում դուք հաստատ մահանալու եք, եւ թող ոչ մեկ ձեզ չխափի, որ դուք անմահ ինքնագոհ էակներ եք։ Բայց հետագայում հայտնվում է մեկը, ով կասկածի է ենթարկում Աստծո ասասները։ Եվ օձը կնոջն ասաց. «Իրավ Աստված ասաց, որ պարտեզի ոչ մի ծառից չուտեք»։ Եվ կինն ասաց օձին. «Պարտեզի ծառի պտղից նուտում ենք, բայց այն ծառի պտղից, որ պարտեզի մեջտեղն է, Աստված ասաց, մի ուտեք նրանից եւ նրան մի դիպչեք, որ չմեռնեք»։ Եվ օձը կնոջն ասաց. «Բնավ չեք մեռնի, այլ Աստված գիտի, թե այն օրը, որ նրանից ուտեք, ձեր աչքերը կբացվեն եւ Աստծո պես կլինեք, բարին եւ չարը գիտակցող»։ Ծննդոց 3-րդ գլուխ 1-5 համարներ։ Ահա թե առաջինը ով առաջ քաշեց հոգու անմահության գաղափարը։ Աստված մարդուն ասում է, որ դու չունես առանձին մի անմահ հոգի, այլ դու մի էակ ես, եւ եթե մեղ գործես, ապա հաստատ կմահանաս։
Իսկ Սատանան մարդուն ասում է, որ քո մեջ չկա անմահ հոգի, եւ եթե դու նույնիսկ մեղ գործես ու արտաքին մարմինդ մահանա, ապա միևնույն է, քո ներսի հոգին անմահ է եւ հավիտյան կապրի, եւ նույնիսկ ինքը Աստված չի կարող այն վերացնել։ Այնուհետև դարերի ընթացքում հոգու անմահության գաղափարը խորանում է հին բաբելոնյան եւ եգիպտական կրապաշտ եւ հեթանոս ցեղերի մեջ։ Հեթանոսությունից էլ աստիճանաբար հետին դռնով ներթափանցում է եկեղեցի։ Անմահ բառը Աստվածաշնչում գործածված է ընդամենը 1 անգամ եւ այն էլ Աստծո վերաբերյալ։ Բայց հավիտենիս թագավորին, այն անեղծին եւ աներևույթին, այն մեկ Աստծուն լինի պատիվ եւ փառք հավիտյանս հավիտենից ամեն։ Ա Տիմոթեոս առաջի գլուխ 17 համար։ Իս մարդու վերաբերյալ գործածվում է այն իմաստով, որ նա մահկանացու է։ Ահա, բոլոր հոգիները իմն են, ինչպես հոր հոգին, նույնպես եւ որդու հոգին իմն է։ Մեղանչող անձը ինքը պիտի մեռնի։ Եզեկիել 18 գլուխ 4-րդ համար։ Այստեղ անձ բառը նույնպես եբրայերեն նեֆեշ բառն է, որը թարգմանվում է որպես հոգի։ Այնպես որ Աստված պարզ ասում է, որ հոգին մահանում է, այն ներկայացնում է մարդուն ամբողջությամբ, եւ եթե մարդը մեղանչում է եւ չի ապաշխարում, ապա հաստատ վերջնականորեն կմահանա։ Իսկ ինչ կարող ենք ասել հոգի հարցուկների մասին եւ այն մահացածների հոգիների մասին, որոնց հետ շփման մեջ են մտնում նրանք։ Անմիջապես ասենք, որ Աստված գարշում է հոգի հարցությունից եւ դրանցով զբաղվողներին անվանում սատանայի գործակիցներ։ Ձեր մեջ չգտնվի կախարդ կամ վհուկ, կամ նշանագետ, կամ մեռել հարցուկ, որովհետև բոլոր այս բաներն անողը տիրոջ առաջին գարշելի է, երկրորդ օրինաց 18 գլուխ 11 եւ 12 համարներ։ Ովքեր են կախարդները, վհուկները, իհարկե սատանայի գործակիցներ, իսկ ինչու է Աստված մեռել հարցուկներին միևնույն դասին դասակարգում, եթե նրանք մարդկանց հոգիների հետ են շփվում եւ լավ բան են անում։ Դե, քանի որ հոգի որպես այդպիսին չկա, բոլոր մահացածները անգիտակից վիճակում պառկած են գերեզմաններում, հետևաբար մարդը չի կարող շփման մեջ մտնել նրանց հետ։ Այդ դեպքում ում հետ է շփման մեջ մտնում մարդը։ Աստվածաշունչը մեզ փաստում է, որ շփման մեջ են մտնում սատանայի չար հրեշտակների հետ, ովքեր կարողանում են ընդունել մահացածների կերպարանքը եւ խոսել նրանց ձայնով, այդ կերպ մոլորեցնելով մարդկանց։ Ահա թե ինչու է Աստված զզվում ոգեհարցուկների արարքից, քանի որ նրանք մարդկության թշնամու գործակիցներն են։ Հին ժամանակներում, նաև մինչև այժմ, որոշ տեղերում մարդիկ ընդունում էին, որ մահացածների հոգիները սավառնում են երկնքում եւ դառնում Աստված, եւ հեթանոսները երկրպագում էին նրանց, շփման մեջ մտնում եւ տարբեր զոհեր մատուցում, բայց իրականում նրանք դևերին էին երկրպագում եւ զոհեր մատուցում։ Բայց այն, որ հեթանոսները զոհում են, դևերին են զոհում եւ ոչ թե Աստծուն։ Ա Կորինթացիս 10 գլուխ 20 համար։ Այժմյան ոգեհարցությունը պարզապես անցյալի ժամանակակից ձևն է, իսկ մնացած ամեն ինչով այն նույնն է՝ երկրպագություն եւ շփում դևերի հետ։ Իսկ այժմ եկեք անդրադառնանք վերջին հարցին. եթե հոգին որպես այդպիսին չկա, ապա այդ դեպքում ինչպես են կլինիկական մահ տարած շատ մարդիկ տեսել եւ այցելել դժոխք կամ դրախտ եւ նորից հետ վերադարձել։ Շտապենք ասել, որ Աստվածաշնչում տիպիկ մի դեպք կա, երբ ինչ որ մեկը գնացել է մյուս աշխարհ եւ նորից հետ վերադարձել։ Եկեք հարցնենք նրան, թե ինչ է մեզ պատմում Անդրշիրիմյան աշխարհի մասին։ Խոսքը Ղազարոսի մասին է, ով մահանալուց հետո 4 օր անցկացրեց գերեզմանում եւ հավանաբար պատմելու շատ բան կունենար, երբ Հիսուսը նրան հարություն տվեց։ Ղազարոս, դուրս եկ։ Եվ մեռելը դուրս եկավ, ոտները եւ ձեռքերը պատանով կապած եւ երեսը վարշամակով պատած։ Հիսուսը նրանց ասաց. «Արձակեք դրան եւ թողեք գնա»։ Հովանես 11 գլուխ 44 համար։ Աստվածաշունչը Ղազարոսին բնութագրում է որպես լավ մարդ, հետևաբար ըստ ավանդական մտածելակերպի նրա հոգին պետք է անմիջապես դրախտ գնար եւ այնտեղ երջանիկ ապրեր, սակայն երբ Քրիստոսը նրան հարություն է տալիս, նա Քրիստոսին չի ասում,
թե ինչու ինձ իջեցրիր այն երջանիկ վայրից։ Ընդհակառակը նա ուրախանում է, որ նորից տեսնում է իր հարազատ մարդկանց։ Հարությունից հետո Ղազարոսը ոչ մի բան չի պատմում, ոչ դժողքի, ոչ դրախտի, ոչ էլ մեկ այլ բանի մասին, բայց չէ՞ որ նա 4 օր մնացել էր գերեզմանում և հաստատ պատմելու բան պետք է ունենար ըստ ավանդական մտածելակերպի։ Փաստը մնում է փաստ, նա պատմելու ոչինչ չուներ, քանի որ նա այդ 4 օրերի ընթացքում գտնվում էր անգիտակից վիճակում, ինչպես ցանկացած մահացած մարդ։ Մենք այժմ չենք կարող մեկ առ մեկ անդրադառնալ ամեն մի դեպքի, երբ ինչ-որ մեկը կլինիկական մահվան ընթացքում տեսել է դժողքը կամ դրախտը, բայց մենք կարող ենք ասել, որ աստվածաշնչում նման հիմք չկա, և բոլոր նման դեպքերը ունեն մեկ այլ բացատրություն։ Պատասխանը հալյուցինացիայի մեջ է։ Այսօր բազմաթիվ գիտնականներ և բժիշկներ գալիս են այն եզրակացության, որ նման իրավիճակներում մարդու ուղեղը դեռ լիովին մահացած չի լինում։ Որոշակի նյարդային հանգույցներ այնտեղ դեռ շարունակում են իրենց գործունեությունը, սակայն քանի որ դադարում է արյան հոսքը դեպի ուղեղ և այլևս թթվածին չի մատակարարվում, մարդը հայտնվում է հալյուցինացիոն վիճակում և նման պատկերներ է տեսնում։ Նման մահ տարած մարդկանց մոտ հիմնականում դիտվում են հետևյալ նշանները։ Նրանք տեսնում են թունել, որը տանում է դեպի վառ լույս։ Կարծես իրենք դուրս են գալիս իրենց մարմիններից և վերևից տեսնում իրենց մահացած մարմինները հիվանդանոցի մահճակալին պառկած։ Այսօր բժիշկ գիտնականները ապացուցում են, որ հիմնականում նման զգացումներ ունենում են նաև որոշակի թմրադեղեր և դեղահաբեր ընդունող մարդիկ, այնպես որ այդ իրավիճակը գիտականորեն ապացուցելի է։ Նման գիտական փորձերը ահավոր շատ են, և այս թեմայի շրջանակներում դրանք հնարկելը ահռելի ժամանակ կպահանջի մեզանից։ Դուք ինքներդ կարող եք կարդալ նման գիտական հոդվածներ համացանցում կամ տպագիր նյութերում։ Քրիստոնյա բարեկամ, եթե դու մինչև հիմա ապրում էիր նման հավատքով, այն ստով, որը մարդկության թշնամին հենց ամենասկզբում տարածեց, ապա հենց այսօր է ժամանակը ձեր կյանքը կրկին Աստծուն նվիրաբերելու և նրա ճշմարիտ խոսքի համաձայն ապրելու։ Հոգ տարեք ձեր մասին, որպես մեկ ամբողջական էություն, իր ֆիզիկական, բանական և զգացմունքային կողմերով։ Հիշեք, որ անխտիր բոլորին է սպասվում մեկ անգամ մահանալ, սակայն նրանց, ովքեր ապրել են արդար կյանքով, Քրիստոսը խոստացել է գալ և հարություն տալ, որպեսզի միասին հավիտյան ապրեն նոր երկրի վրա։ Մի վախեցեք ճշմարտությունը ճանաչելուց և իմանալուց, և ճշմարտությունը կճանաչեք, և ճշմարտությունը կազատի ձեզ։ Հովանես 8-րդ գլուխ 32 համար։